տիկնիկային թատրոնի ճեմասրահում իրար անցում է, հյուրերը գալիս են ու գալիս, 100 մինուս 10-ը աստագիրն է նրանց բերել։ Ամեն ինչ շատ պարզ է, 100-ից հանած 10-ը 90-ի հավասար։ Երվանդ Մանարյանն 90 տարեկան է, նրան սպասվում են գնահատանքի, դրվատանքի խոսքեր, իսկ ինքը հոբելյարը այդ մասին չի էլ մտածում, կուլիսներում նստած մտքով հեռու է գնացել, շատ տարիներ առաջ, երբ պատերազմ էր։ Հանրակացարանի դիմաց հացի խանութ կար, իսկ մենք էլ, որ եկել էինք, մի քիչ այդ բարքերը մեզ ծանոթ չէր, Եկնում էինք հացի հերթ կանգնելու և մեզ անմիջապես հերթ էին տալիս։ Հետո իմացանք, որ այդ հերթ տվող ինքը զրկվում է հացից։ Այ այդպիսի ժամանակ այդպիսի մարդիկ են եղել։ Այս հիշողություններից Երվանդ Մանարյանին հոբելյանական երեկո վերադարձրեց Հայաստանի մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, եկելը շնորհավորելու 90-ամյակի արթիվ։ Ավանդական հոբելյանական երեկոների նման մեծարման խոսքեր չենք լսում, բեմում հայտնվում է մի մեծ տորտ, խոհարար ու մոմեր։ Խոհարարը հարցեր է տալիս 9 մոմերին, մոմերից յուրաքանչյուրը տարիքային մի փուլում է, մանկությունից հասուն վաստակած կյանք։ Հենց մոմերն են ներկայացնում անվանի արվեստագետի անցած ճանապարհը, գլխավոր հերոսը Երվանդ Մանարյանն է, նա բեմում նստած մասնակցում է ներկայացմանը, կատակներ է անում։ Մոմերը պատմում են հոբելյարի կյանքի տարբեր փուլերի մասին, ցուցապաստառին երևում են լուսանկարներ մանկությունից մինչ մեր օրերը։ Երվանդ Մանարյանի ծննդյան 90-ամյակը այս կերպ նշելու գաղափարը նրա թոռանն է, Հայկ Սեկոյանինը։ Հայկը փոփոխությունների թատրոնի ռեժիսորն է, այդ թատրոնի արտիստների հետ է բեմադրել հոբելյանական երեկոն։ Այդ պատվավոր գործը ինձ վստահվեց, ինչի համար ես շատ ուրախ եմ, և մեծ հաճույքով ես և իմ բոլոր ընկերները փոփոխությունների թատրոնը իր բոլոր անդամներով ձեռնամուխ եղավ այս հրաշալի միջոցառման նախապատրաստական աշխատանքներին, և ուրախ ենք, որ այսօր արդեն այսքան պատվարժան հյուրերի ներկայությամբ կարող ենք հանդիսատեսի դատին հանձնել ես հրաշալի ներկայացումը։ Երվանդ Մանարյանը Իրանում է ծնվել, ներգաղթել է Հայաստան, գեղարվեստաթատերականում ռեժիսուրա է սովորել, որպես դերասան և ռեժիսոր աշխատել է մի շարք թատրոններում՝ Պարոնյան, Սունդուկյան, Թումանյանի անվան տիկնիկային թատրոն։ Երվանդ Մանարյանը թատրոնը հիմնել Գորիսում, Շուշիում նրա անունը կրող տիկնիկային թատրոն է գործում։ Երևանում Ագուլիսն է հիմնել, ուր շատ երեխաներ տիկնիկների հետ շփվելով ներկայացման մասնակից են դառնում։ Երվանդ Մանարյանին լավ են հիշում ֆիլմերում կերտած կերպարներից, նա նաև սցենարներ է գրել՝ «Դժվժիկ», «Տերն ու ծառան»։ Աննա Համրազյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային աստագիր։